Բարև հայ մարդ, բարև մարդկություն։ Ուրեմն ես Սիմոնյան Դավիթն եմ։ Լսել եմ, որ Գյումրիում ընտրություններ են անցկացնում։ Ես նաև գիտեմ, որ գյումրեցիները թասիբով մարդիկ են։ Գյումրեցիները թասիբով մարդիկ են։ Իսկ ընտրություն ի՞նչ է նշանակում։ Տեսեք, գյումրեցիներ ջան, սա հայ ամբողջ հայությանն է ուղղված իմ խոսքը, հայ մարդուն է ուղղված, իսկ առավել ևս գյումրեցիներին, եւ կխնդրեմ սա տարածել էս իմ վիդեոն։ Ուրեմն տեսեք, Գյումրիում իրանց տասովչիկներին ուղարկել են ընտրություն կազմակերպելու։ Ընտրություն ի՞նչ է նշանակում։ Իշխանություն ընդհանրապես ի՞նչ է նշանակում։ Տեսեք, եթե դուք ձայն եք տալի ինչ-որ մեկին, նշանակում է դուք ձեր իրավունքները հանձնում եք դիմացինին, որպեսզի դիմացինը ձեզ տրկացնի, ճորտացնի, ձեր ունեցվածքը խլի, ձեր արժանապատվությունը, ձեր ամեն ինչը խլի։ Դուք, ուրեմն գյումրեցիներ, սա տարածեք, ես կխնդրեի, որ սա տարածեք։ Գյումրեցիներ, դուք գնացեք, ովքեր որ կգնան ընտրության, գնացեք դուք ձեզ ընտրեք։ Դուք ձեզ անձամբ, ով մտնում է ընտրության, դուք ձեզ ընտրեք։ Դուք այդ ներկայացված այդ տասովչիկներից ոչ մեկին է մի ընտրեք, որպեսզի տեսեք, դուք գնում եք ընտրության, հետագայում հնարավորություն եք տալի, որ ձեզանից խլեն ձեր իրավունքները, ձեր արժանապատվությունը։ Դրանք ինչ որ անձանց տասովչիկներ են, ովքեր որ սա խաղ է, սա իրականում խաղ է, դուք ձեր, եթե դուք գնում եք նրանցից որևէ մեկին ընտրում եք, նշանակում է դուք ձեր իրավունքները հանձնում եք նրան, որպեսզի, այսինքն դուք թույլ եք տալի, դուք եք հնարավորություն տալի ձեր քվեով, դուք հնարավորություն եք տալի, որ նրանք հետագայում ձեզ տրկացնեն, ճորտացնեն, ձեր ունեցվածքը խլեն ձեզանից։ Դուք, ես գիտեմ, գյումրեցիներ, դուք արժանապատիվ հայ եք։ Դուք թասիբով հայ եք։ Դուք այդ ովքեր, ինչպես նաև ովքեր որ քարոզ են տանում, որ ընտրեն այդ ներկայացված այդ ներկայացվածներին որևէ մեկին, նրանք հայի տականքներ են։ Ուրեմն հայ մարդ, դուք գնացեք, դուք ձեզ ընտրեք։ Այդ ովքեր որ եկել են ձեզնից ինչ որ իշխանություն, չգիտեմ ինչ ընտրություններ են կազմակերպ, դա խաբեություն, խարդախություն է։ Սա տարածեք, որպեսզի բոլորին հասանելի լինի։